Ռասմուսեն մայի դարագի է, կներեք, այնքան ռուսախոս մարդիկ են հավաքվել Հայաստանում, ավելացել, որ արդեն չգիտես ինչ լեզվով խոսած հայերեն, թե ռուսերեն։ Լավ, սաղակի կատակ, բարև իմ հայացք, ինչպես ես, հուսով եմ լավ ես այս ծանր ժամանակահատվածում, բարևում եմ նաև այն մարդկանց, ովքեր հայերեն գիտեն, ազգությամբ հայ չեն, բայց ապրում և ստեղծագործում և արարում են մեր հետ, ի նպաստ մեր հայ ազգին։ Չեմ բարևում այն մարդկանց, ովքեր ազգությամբ հայ են, բայց հոգով հայ չեն։ Եվ չեմ բարևում և թքած ունեմ այն մարդկանց, ովքեր հայրեն գիտեն, բայց ամեն ինչ անում են ի վնաս մեր ազգին։ Սա ուղղակի, քանի որ չի կարող անտարբեր անցնել տևյալ ժամանակահատված հետ կապված։ Հուսով եմ իմ առաջին հանդիպումը, հաղորդումը դուք հավանեցիք, որը վերաբերվում էր TD-Max, Photoshop և Illustrator ծրագրերին։ Այսօր որպես բացահայտում, մեկնաբանում և հուշում կլինի After Effects և Corel Draw ծրագրերի հետ կապված։ Եվ այսօր էլ չեմ գնա միշտ այլն, այլն միանգամից կսկսենք, գնացինք։ Լավ, սիրելի բարեկամներ, եկեք սկզբից սկսենք Corel Draw-ից, հիմա ներկայացնեմ իմ այսօրվա հրամանների, բացահայտումների, մեկնաբանումների, հուշումների, հա, այդ հավաքածուն, կապված Corel Draw ծրագրի հետ, հուշով եմ ձեր դուրս գա, գնացինք, ուրեմն սենց։ Առաջի հրամանը, որը որ շատ տարօրինակ հրաման է, որը հիմնականում օգտագործվում է էկրանի վրա, ասենք ձեր աշխատանքային տարածքի վրա կոնկրետ ֆայլերի հղումներ դնելու համար, ես փորձեմ ինչ-որ իմ օրիգինալ տարբերակ առաջարկել տվյալ հրաման օգտագործելու, որը շատ նման է Photoshop-ի Smart Layer-ների այդ հասկացությանը։ Հա, տեսեք, ուրեմն մենք ունենք հրաման Object Insert Object հրամանը, որ ես կոնկրետ ես հիմա ընտրում եմ այս Grade From File տարբերակը և կատարում բրաուզով, ոչ թե այնպիսի ֆայլ, որը որ Corel Draw-ով պատրաստած չի, հիմնականում այդ տարբերակներ համար։ Ես առաջարկում եմ տարբերակ ընտրել Corel Draw-ով պատրաստված ինչ-որ ֆայլ, որը որ շատ հեսա դուք հետաքրքիր ֆայլ եք տեսնելու, որը տեղադրվի թո ֆայլը, ու ուշադիր եղեք, ես link դրոշակը չեմ դնում այս պահին, չեմ դնում, և օքեյ, հիմա կտեղադրվի այն, խնդրեմ, սպասում ենք, ինքը շատ պաշտոնական է գալիս, ահան, եկավ, զոնքաճը ջուր խմելիս լոգոն է, որը որ վառ արտահայտված մենք տեսնում ենք իրեն, հիմա տեսեք, ես այս լոգոին, այսքան չէ, այս, որ տեղադրվել այս օբյեկտին, ինքը անձեռմխելի է շատ մեր պատգամավորների նման, իրեն չես կարող այստեղ ոչինչ անել, տեսեք, ոչ գույն է վերցնումյան, հա դիրքային փոփոխություն և այլն, իր հետ միայն պաշտոնական կարող ես մոտենալ, առանձին պատուհանով միայն ինքը կարող է խմբագրվել, դրա համար էի ասում, smart object-ների նման է Photoshop-ի։ Խմբագրելու համար խնդրեմ, երկու կլիկ իր վրա, հեսա պաշտոնական առանձին պատուհանով կբացվի պատուհանը, կարաչարկվում ես պատուհանը, խնդրեմ ես եկեր, ըստեց իր գործողություն եմ տալիս, զոքոյին ամոթիստո կարմրի, տեսես շոր փոփոխություններ, կուզեք մի քիչ էլ այսպես, և այլեն, և այլեն, և հակում եմ, և ասում մի անգամից ինքը ապդեյթ եղավ մեր աշխատանքային տարածքում։ Հա, այսինքն եկեք մի հատ համոզվենք օրիգինալ ֆայլը հետ ինքը կապ ունի, թե չէ։ Խնդրեմ, եկեք գնանք օրիգինալ ֆայլը բացենք, որը պաշտոնական զոկո անվանմամբ է, խնդրեմ, բացում ես, մարդն ասում է, որ և այլեն, խնդրեմ, ինքը ոնց կա իր ագրեսիվությամբ լրի մնացել է։ Լավ, հիմա եկեք մեր զոկոյին տեղադրենք, տալով object, ես մեր ես հրամանը object, բայց ասենք չէ, link-ով, երիվ արդեն կամաց-կամաց շատր հետ արդեն, ոնց որ հասկանում եք ինչ հեմա տեղի ունենալու, ոտե մենք մեր զոկոն ենքան ոգրեսիվ էր, որ մենք չկարողացանք ենց իր վրա ազդել ենց, թե տեվայքի ենց, հա, վերջը, բասում ենք, սենց, լինքը դրած, օքեյ, իմա ինքը եկով, էլ եկել է նոյ կոտողած, երկու կլիկ իր վրա, որպես խմբագրում եմ ես իրեն, կանաչեց մեր զոքոն,
Զոկո նոմինացիան 2022 վերջը, և տեսնենք, հա, ապդեյթից հետո ինչ է կատարվելու, պակելուս տեսեք արսնում ես, եվ անեմ թե չէ, երևի արդեն հասկացաք, հիմա կասեք, բա ինչի չթարմացել է, ուղղակի մի քիչ ամաչկոտ է մեր զոնքաճ, էլի, հա, միաց են զում արեք մի բան, վերջը, և այն, ինչպես նկատեցիք, ապդեյթ եղավ, հիմա ես ձեզ կբացեմ մեր օրիգինալ ֆայլը, սա բեքափն է, սա ծրեջ ոթե քանգարց ժողովուրդ, դա բեքափ է ստեղծել, խնդրեմ, որ բացեցինք, արդեն ինքը օրիգինալ ֆայլը կանդես քել էր արվել ուղղակի, խնդրեմ, օրիգինալ ֆայլի հետ է կապը արդեն, ինքը ստնվում է դրանից, լավ, երկրորդ հուսով եմ, հետաքրքիր էր ու երևի հասկացաք, ինչ էր այստեղ կատարվում, հաջորդը ես կուզեմ ձեզ ներկայացնել հերթական գործիք, որը որ ընդհանրապես Corel Draw եւ Illustrator ծրագրերում սիրելի բարեկամներ, ձեռքի աշխատանքը շատ է գնահատվում։ Հա բացի այն, որ դուք fixfax օբյեկտներ կարող եք ստանալ իր ներսում եղած եկաչափական օբյեկտներով, հա, դրանց միջոցով մեկը միսով հարաբերելով, բայց ձեռքով, այսինքն պերսոնաժ ես հավաքում կամ ինչ որ ձեռքից շարժով պետք է այդ ֆորման, այդ բանը ինչ որ պատրաստումս պետք է լինի, արդեն ձեզնից շատ բան է կախված, դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալի, օրդորում եմ ձեռքով գործիքները freehand, bezier եւ մնացած այդ փաթեթը, որ հիմա ձեզ ներկայացնեմ, անպայման այդ, չէ, որտեղից է ինչ որ մի բան ձեզ կասեմ, այդ գործիքներն անդեմ շատ ուրախալի եղեք։ Հիմա տեսեք, ինչ կոնկրետ ինչ-որ բան, ես խոսքի հիմա գնալու այն freehand եւ polyline օբյեկտների գործիքներով աշխատելիս, տեսեք freehand-ը դե ինչ է անում։ Ֆրիհանդը ըստ մեր ձեռքի շարժի, այո, ընդրեմ կորություն եք մեկ ստանում, հետո կարող ենք արդեն իրեն խմբագրել, բայց ֆրիհանդով աշխատելու ժամանակ, եթե շիֆտը սեղմած է սպահում, տեսեք ինքը մեզ առաջարկում է սենց մեր ուզած ընթացքում, հա, հենց ընթացքում պայլետո ռուսերեն, կարող ես շիֆտը ես հիմա թողնում եմ ու շարունակում եմ process-ը, տեսեք, կարող ես ջնջել, ինչպես նաև եթե հարմար ձեռքը դիրքավորես, նաև կունենաս ուղիղ գիծ։ Սա freehand-ով աշխատելը սկսնակների համար այդքան է կարող է կոմֆորտ չլինի, հարմար չլինի։ Polyline-ին էլ է դա վերաբերվում, տեսեք, Polyline-ով ես ձեռքի շարժի գնացի, Shift-ը սեղմած, հանգիստ եկա, մատը ստողեցի, նորից շարունակեցի, Shift-ը սեղմած, խնդրեմ, ես որոշեցի, որ չի այսքանից պեչի ու նորից շարունակություն, հասկանու՞մ եք, այնպես որ Shift-ը այս երկու գործիքի դեպքում շատ հետաքրքիր այսպիսի տարբերակ է աշխատում առաջարկում մեզ փոփոխություններ տալու։ Հաջորդը, որ ես կուզենամ ներկայացնել, հետևյալ հրամանն է, ուրեմն տեսեք, որ դուք նկարային ֆայլի մասին է խոսքը, որ դուք նկարը տեղադրում եք, հա, եւ շեփ գործիքով նրա որոշակի մասը ենթադրենք ձեզ, հարկավոր է որ նկարը լինի այս կերպ, այսքան մասը նկարի պետք է ձեր դիզայնի մեջ պետք է աշխատի, ասենք այսքանը։ Հիմա նայեք արդյունքում ինչ է տեղի ունենում, արդյունքում ինչ է տեղի ունենում, դուք ցանկացած պահին կարող եք, կարողանում եք, չէ՞, շեփ գործիքով էլի վերցնել, տեսեք տարածքը բացել եւ այլն, այսինքն իրականում նկարն ամբողջապես կա, ուղղակի դուք իրեն թաքցրել եք ձեր առաջարկած տարածքում։ Ինչ է դու զգալի, այսինքն ինքը նույն ինֆորմացիոն ծավանա զբաղեցնում, հասկանում եք, նույն քաշ ունի, նույն ծանրություն ունի։ Եթե դուք արդեն վերջնական կողնորոշվել եք, արդեն վերջ, սա է, դուք ձեր ընտրությունը կատարել եք նկարի որոշակի մասի, ես առաջարկում եմ չմոռանալ, սա որպես հուշում ասեմ, հա, ես առաջարկում եմ չմոռանալ եւ անպայման crop bitmap օգտագործել, բայց հետո չասեք, փոշմաներ չլի, սենց ասած, չկա էլ, վերջ, վերջ, չկա։ Եղավ, լավ, սա տենց, հաջորդը, եթե մենք ունենք գրված տեքստ, հա, եթե մենք ունենք գրված տեքստ, ենթադրենք տեքստ բոքսում ունես գրված տեքստ, մեր հայտնի շատ հասկանալի տեքստը բերեք ես մուտքանեմ, եթե դուք ուզում եք ըստ պարբերությունների ավտոմատ ինքը մտնի աղյուսակ դառնա, հասարակ հնամանա, արժի սան հիշել, շատ հեշտ է ու կոնկրետ աշխատացրեք
table convert to table հրամանը եւ որի արդյունքում ուղղակի ես գումար տարբերակով դա տեղի կունենա, մի մոռացեք, իսկապես ինքը շատ պետքական է։ Հիմա այստեղ ի՞նչն է կարևորվում։ Այստեղ կարևորվում է, որ դուք ամեն մի պարբերությունը չավարտած անիմաստ ինտերներ չտակ, ժողովուրդ ջան, ես իմ աշակերտներին շատ եմ ես դա ասում։ Անիմաստ ինտերներ մի տվեք, քանի դեռ պարբերությունը չավարտվի text box-ով գրելու ժամանակ։ Enter մի տվեք։ Հենց ավարտվեց, նորը ձեր enter-ը տվեք։ Այ հիմա ինքը հրամանը ըստ մեր enter-ների է, այսինքն ինչ որ ես դմուտ կարեցի, enter-ների ինքն ըստ մեր enter տված ես պարբերությունների դա կատարեց։ Ու նաև ըստ enter-ների շատ հրամաններ text-ի հետ կապված աշխատում, նույնպես հրավիրում եմ ձեր ուշադրությունը դրանում, հա։ Եվ վերջապես շատ հետաքրքիր կարևոր իրավիճակ, տեսեք, եթե դուք օբյեկտի կրկնօրինակները ուզում եք, կամ չուզում եք, չէ, ստացել եք օբյեկտ, ստացել եք, ենթադրենք ստացել եք, ես մի վարկյան պատրաստություն տեսնեմ, խնդրեմ, ստացել եք 3%-ով լինի, այստեղ այս մասը բերեք անենք, թե ավելի սենց քիչ ավելի ողորկ թող լինեն գործությունները, այսենց երևի այսենց անենք, երևի վերջը։ Հիմա տեսեք, ես օբյեկտի սկրտօրինակները ստանում եմ fit object to path, հա, այս շատ հետաքրքիր համանով, բայց այս համանի մասին չի խոսքը, չէ, կոնկրետ իրենով եմ ես ստանում, բայց նայեք հետաքրքիր պահ է, մենք հիմա պետք է արձանագրենք։ Տեսեք, այս սկրտօրինակները ստացա, վերջ, իրանք իրար հետ կապ չունեն, են blend-ի հետ չշփոթեք, blend-ով կան հիմք օբյեկտներ, այս հիմք օբյեկտ հասկացում, չէ, իրանք համար անկախ օբյեկտներ են, ամենքի անկախ կարաս, այ այդ կապ չունեն, հա, գիծն է կարող է ջնջել։ Իսկ եթե դու ուզում ես, այսի ամենակարևորը, որ այդ կրկնօրինակները, որովհետև ստեղծվեն, իրանք իրար հետ կապի մեջ լինեն, կապով լինեն, դու պետք է նախապես իրեն դարձնես սիմվոլ օբյեկտ։ Նախապես իրեն դարձնելով սիմվոլ օբյեկտ, քաշելով սիմվոլ այս աճկոմի հարթակում, վերջ, արդեն դուք էլ խնդիր չունեք, որ դու արդեն հրամանով կրկնօրինակները, որ կազմակերպեցիր, վերջ, սրանք սիմվոլ են, սիմվոլը, բայց տեսեք, հիմա կասեք, բայց չափերը փոխվեց, չէ, ով որ սիմվոլով, դուք սիմվոլով աշխատել, առաջորդի դիմանակ այս հրամանը, որպեսի սիմվոլին դու փոփոխություն տա, սիմվոլ օբյեկտ է, պետք է այսի սեղմես, արդեն հիմա դու ինչ ուզում ես սրան այդ կատարի, ինչ աշխատանք ու ինչ փոփոխություն ուզում ես դուր, ֆինիշ արեցիր, փոփոխվավ, խնդրեմ, կրկնօրինակ առանձին անկախ են իրանք իրարից, բայց որ նշեցիր, editing ես անում, վերջ, տեսեք, ցանկացած editing կարող ես սրա հետ անել, նայեք, ստե նայեք, սենց թող լինի, ուզում եք, finish, խնդրեմ, էլի կրկնօրինակներ են, բայց սիմվոլ են արդեն, մեկի փոփոխություն, բայց սիմվոլը են, լավ, որ առանձին իրանք կարող են չափեր փոխել, բայց ընդհանուր փոփոխությունն էլ անդառնում է իրար վրա։ Հասկանալ են, այնպես որ ես խնդրում եմ, ուրախալի եղեք, շատ լավ հրաման է այս միքսը, այս հրամանների։ Լավ, ուրեմն մենք ավարտեցինք այս Pycorder-ը ծրագրի հետ կապված իմ հնարավորություն, կոնկրետ մեր ծրագրի շրջանակներում իմ ասելիքը, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ, եթե դուք հավանում եք, այն ինչ որ տեսնում եք, դիտում եք, խորդ կտամ, բաժանորդագրվեք իմ ալիքին, YouTube-յան ալիքին, քանի որ դա իմ համար ավելի ստիմուլ է, ուժ է հանդիսանում նոր հաղորդումներ ստեղծելու, դա ձեր համար շատ բարդ process չի, եւ լայք դրեք, եթե ինչ-որ կոմենտ գրեք, ավելի լավ, դա ընդհանրապես ձեզ 2-3 վայրկյանա խլելու, որ իմ համար շատ կարևոր է, խնդրում եմ, եթե դիտեցիք, խնդրում եմ դա կատարեք։ Լավ, Corel-Draw-ից այսքանը, հերթը եկավ After Effects-ին, բոլորիս կողմից շատ սիրված ծրագիր։ Այժմ մենք
փորձենք տեսեք առաջինը ինչի մասին խոսանք After Effect-ում բոլորը շատ-շատերը ոչ թե բոլորը անհանգստանում են հետևյալ փաստից որ Illustrator-ից ինչ որ մի բան են վերում After Effect եւ պետք է այնտեղ նրա առանձին մասերը անիմաստեն շարժտան վերելուց ասում են կամ մեկ ընդհանուր ամբողջություն է գալիս կամ բոլորը հավաքվում են կենտրոն ու հետո արդեն դասավորել այդքան էլ հարմար գործ չի ու կարող է դու այնպես ճիշտ չդասավորես ինչպես որ ինքը օրիգինալ վիճակում գտնվում է Illustrator ծրագրում դրա համար ես հիմա կփորձեմ ինչ որ տարբերակ ձեզ առաջարկել այդ հարցը լուծել համար իհարկե նախապես պետք է Illustrator-ի ֆայլը ինչը որ պետք է գա After Effect արդեն layer-ներով դասավորված լինի թե չէ դա արդեն նա չի լինի ինչ որ մեկ ուզում ենք անել լավ տեսնենք հա ուրեմն բերեք մեր պրոյեկտի մեջ ներմուծենք ֆայլ տեսեք որ արդեն որ ֆայլը մենք ներեկմուծում արդեն մեզ այստեղ տարբերակներ առաջարկում ֆուտաժ որպես գա թե composition ես առաջարկում եմ composition տարբերակը այս հարցն է կարևոր եթե դու layer size-ով ես անում ամեն մեկը իրենց layer-ի չափով են գաբարիտներով են գալիս բայց ինքը կկրի բոլորը կավակվեն կենտրոնում եւ դիրքային փոփոխություն մենք ունենանք ես առաջարկում եմ document size անել տալ okay տեսեք ավտոմատ ձևով նաև թղթապանակ մեզ տվեց ամեն layer-ները որպես առանձին, ասենց ասած ֆայլ եկեք դիտարկենք, էլի այդպես է սպայն ծրագիրը մեզ ներկայացնում, եթե մենք հիմա տեղափոխենք կոմպոզիցիայի մեջ, տեսեք ամենք առանձին layer-ներով են, բոլորը տեսեք առանձին են, տեսեք, հա, ամենք առանձին են, տեսեք ընդրեմ։ Ուղղակի այդքան էլ հարմար չէ այսպես աշխատել նրանց հետ, քանի որ տեսեք իրենց գաբարիտները մեծ են, բայց դիրքային փոփոխություն, ինչպես տեսնում եք, մենք չունենք։ Հիմա մեզ ինչ է հարկավոր։ Մեզ հարկավոր է այնպես անել, որ այս բոլոր layer-ները ունենան իրենց համապատասխան չափի գաբարիտ, հա, container, տալով layer mask shape, կներեք, տալով layer ուրեմն նշել եմ հա ստրանց էս արդեն հա տվել եմ create ուրեմն create shape from vector vector layer հա արդյունքում մենք տեսեք ունենանք նորաստեղծ layer-ներ այն մեր հիմնական layer-ները աշկեր արդեն փակի նրանք այդ վիճակում են տեսեք արդեն մենք կարող ենք մեր ուզած վիճակը արդեն այստեղ ապովել, հանգիստ իրենց կարող են կանիմաստել, դիրքավորել, այնպես որ օգտվեք այս տարբերակից, որը որ շատ հարմար է։ Հաջորդը մերեք բացեք մի անգամից պատրաստի արդեն երաճապ հարթությունում ստեղծած սենց բոքս, որը որ տեսեք իրականում ինքը սենց բոքսերից է բաղկացած, ուղանկյուններից, ընդհանուր ինքը բոքս է եղել, դե մաքսի լեզվով եմ խոսում, բոքս, խնդրեմ։ Հիմա նայեք, եթե ինքը մի ամբողջություն է եւ դու ուզում ես արդեն, չէ, մի ամբողջությունն է, բայց իրանք իրականում 6 անկախ օբյեկտներից է այդ ամբողջությունը բաղկացած, այդքան էլ հարմար չի նրա հետ շփվելը, հա, դիրքավորը շարժը պետք է միշտ նշես այստեղ եւ այլն։ Դրա համար մենք եթե իրեն այս բոլոր այդ 6 նիստերը տվյալ խորանարդի հավաքենք 1 pre-compose-ում, հա, նայեք ինչ է լինում արդյունքում։ Նրանք 1 հարթության վրա են լինում, տեսեք 1 հարթության վրա են լինում։ Նայեք 1 հարթություն է։ Դա մեզ պետք է, մեզ պետք է որ իրենք դասավորվեն, այսինքն իրենք դասավորվածությունը չփոխվի իրենց, ուղղակի մի ամբողջություն լինեն։ Ու այստեղ շատ կարևոր է որ դուք դնեք այս կոճակը, հա, կամ ուղակի տակ layer swatches այս collapse ռեժիմը, որի արդյունքում ինքը, ինչպես տեսնում եք,
Արդեն մենք որի մենք դա ասեցինք արդեն որպես մի ամբողջություն ունենք, ավելի հարմար իր այդ աշխատելու համար, դե պարզ է, կարող որ երաչափեն, դնանք երաչափ դրոշակը եւ տեսեք արդե կետը եւ ինչպես նկատեցիք, մենք երաչափ հարթության մեջ կարծես թե դե մաքսում քիչ նմանություն գտնելով, հա, մենք ստանում ենք այնինչ որ ստանում ենք, ներեք սկել արեցի պտտ ուզում եի պտտ, ընտրեմ, տեսեք վերը կամերայով իր կողքը պտտվենք, այնպես որ ընտրեմ պտտվենք, սենց եկեք դիկներս փոխենք, ներքևից վերևից դիտենք, ընտրեմ, լավ, լավ, ցայլ այսպես ուզով եմ հասկանալ եր ձեզ կոգնես հուշումը, հիմա հերթ եկա փակ եւ բաց օբյեկտների բերեք միանգամից նոր պրոյեկտ, նոր կոմպոզիցիա ունենք մեր պրոյեկտում, տեսեք եթե մենք օբյեկտին ուզում ենք ինչ որ ճանապարով անիմացնել, ահա բերեք ներսը ֆիլը հանենք, եկեք ներսից սրա, այդքան էլ մեզ հետաքրքիր չի դա, ունեմ ինչ որ ճանապար եւ ինձ հարկավոր է օրինակ այս ընթացիկ օբյեկտը այդ ճանապարով անիմացվի, հա, հիմա եզրագիծը բերեք հանենք, ուրեմն տեսեք ինչ է տեղի ունենում, ոյմա որ ես իրեն տամ հրաման որ ինքը անիմացվի այս ճանապարով, ինքը ինչ որ մի սկզբ, ինչ որ մի գագաթից պետք է այն սկսի, չէ՞ շարժը, հա, հիմա այդ գագաթի ղեկավարման դիրք փոխելը ուսով են բոլորը գիտեք, ակի մի հատ նրբություն կա, դա եմ ուզում ասել, բայց դա էլ է տակրկրի շատերի համար, թե ինչպես եզրագծով մենք ստիպենք որ օբյեկտը անիմացվի, տեսնենք, ուրեմն վերջը հիմա նշեցինք մեր գիծը, հա, ճանապարը, ուղին, ինչպես կուզենք, ես հաստամ իրեն փավ խորությանը, հա, սրա ուրեմն մեր ճանապարհը նշեցի, ճանապարհի հասակ փավ մակարդակ կոփի արեցի այն, կոփի արեցի այն, նշենք մեր օբյեկտը, կանգնենք իր position-ի վրա եւ անենք control v, ընդհանուր բոլոր key-երը նշենք ուզում եք եւ տեղադրենք, բերեք որ դիրքային, այս դիրքում նայեք հիմա մեր օբյեկտը ինչ որ մի դիրքից սկսում է իր շարժը, բերեք իր վրա միացնենք նաև ուրեմն layer transform auto orient-ը, նաև օրիենտացիան էլ որ ինքը ճանապարհին ունենք այս անիմացիան, ինչպես նկատեցիք, ահա հիմա ինքը կոնկրետ սկսվում է այս դիրքից, եթե ես դա չեմ ուզում, հա, ուզում եմ ուրիշ դիրքից սկսվի, պետք է նախապես, ես անջատ եմ անիմացիան, պետք է նախապես մեր գծային օբյեկտի փավ մակարդակում, օրինակ նշեմ այս գագաթը եւ իրեն տամ layer mask and shape path set first vertex, այ դանելուց հետո բնականաբար ես հիմա copy կանեմ այս մեր օբյեկտի վրա, իր position-ի վրա, եվ ինչպես նկատեցիք, ինչպես նկատեցիք, երեք մի անգամից այսպես տեղադրեմ իր վրա, ինչպես նկատեցիք, արդեն անիմացիան սկսվում է, հա, արդեն անիմացիան սկսվում է այդ դիրքից, եթե այ հիմա ուշադիր եղեք, եթե գիծը բաց գիծ է, իմ մոտ փակ էր, ինչպես նկատեցիք, եթե գիծը բաց է, ընտրեմ հիմա այս բաց գիծ եմ անում, այ աշմեք սա է, տեսեք, մի քիչ հաստացնենք եզրագիծն ուղղակի լավ վերևալու համար, հա, ֆիլն էլ բերեք իր ներսից անջատենք, հա, որ ֆիլ չունենա ինքը, նայեք, եթե ես հիմա բաց գծի համարեմ, ահա փոխում, ցայ առաջինը, տեսեք, առաջի գագաթը այսպես էր,
Այ եթե ես հիմա ուշադիր, սա դիրքը լավ իշեք, տեսողականով ֆիքսեք ձեր հիշողության մեջ։ Եթե ես հիմա իր վրա տամ layer, ուրեմն mask and shape off եւ set first vertex որ անեմ, հիմա ինքը առաջին է դառնալու։ Տեսեք ինչ արեց, ինքը արդեն միացավ այստեղ, անջատել, այսինքն անջատվեց այնտեղից, որ ինքը լինի first, առաջին։ Հիմա այսինքն հաշվի նստեք, այս են ինչ որ տեսակ սրա հետ։ Սա ուղղակի հետո որ չասեք ուղղությունը, ուրիշ սկզբունքով կարելի անել, ռևերս կարելի անել անիմացիա, բայց եթե դու գծի ուղղություն ես փոխում, իմացեք, որ այ այսպեսի գիծը փոփոխություն է մեր մոտ գրելու։ Եվ վերջապես շատ հետաքրքիր միջակ, բերեք ես վերցնեմ իմ ուղանկյուն օբյեկտը, ուղանկյուն օբյեկտը, իր վրա բերեք, լավ գույն տանք իրան, թող սենց իր համար օբյեկտ լինի։ Ուրեմն ես իրեն երրորդ վայրկյանում բերեք անիմացիա տամ, հա, երրորդ վայրկյանում թող լինի այդտեղ, հետո որոշ կադրեր անց թող ինքը լինի այստեղ, եւ որոշ կադրեր անց թող լինի այ այստեղ, ոչինչ, թող այնպես կորությունով գա, այլ լինյա չդարձնենք։ Հիմա ի՞նչ է իմ մոտ անիմացիան, խնդրեմ, հետեւյալն է, անիմացիան գնաց, ինքը ուղղակի այս շարժն է ինքը անում, էլի, տեսեք, այս այ այմ անում։ Հիմա ես ուզում եմ expression-ը loop in-ը մի հատ կիրառեմ սրա վրա, դիրքի վրա, դե լուպինը մինչև անիմացիայից հասնելը բնականաբար ինքը այնքան կկրկնի, եւ քո արդեն դրած բանալիները կլինեն արդեն հանգուցալուծումը շարժման, ու այդտեղ շարժը կավարտվի։ Ես հիմա այստեղ գրում եմ loop in, հա, խնդրեմ, եվ մենք ունեցանք, խնդրեմ, լուպին, սկսվում է անիմացիան, ինքը այդպես ամեն անգամ նորից վեր սկսելով ու վերջում կկանգնի, ինչպես նկատեցիք, հա։ Վերջում, խնդրեմ, ու կանգնեց։ Հիմա եթե դուք ուզում եք, ահա, ճանապարհը շարունակվող լինի ու այնպես դիրքավորվի մեր օբյեկտը նախնական, որ այդ նույն շարժը շարունակական անելով գա եւ այստեղ հանգուցալու ուսի, այլ ոչ թե տեղում, հա, տեղապտույտ անի, այսպես ասած, այստեղ դուք պետք է հիշեք, որ ունեք offset, հա, բառը, որը որ այս expression-ում արդեն կարծես շարունակական է դարձնում, դե ավելացնենք փակագծերի մեջ այս մեր նշաններից, հա, որ մեկ հարվածով երկու կոմե դնում է, երկու հատ չդնեք հանկարծ, ներսը կգրեք offset, խնդրեմ, արդեն տեսեք ծրագիրը այնպես դիրքավորեց, որ ինքը այդ համապատասխան տեղից որ գա եւ հանգուցալուծվի, ընտրեմ, սպասեք ծանրաբեռնված է երևի, ընտրեմ, ու վերջ, այդտեղ ինքը կանգնեց նորից, լավ, ուրեմն այսօր այսքանը, հուսով եմ օգտակար եղավ այսօրվա իմ հաղորդումը, էլ եմ կրկնում, սիրելի բարեկամներ, չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան այս ալիքին, եթե հավանեցիք, լայք դրեք, եթե ուզում եք ինչ-որ կոմենտ գրեք, այսօր այսքանը, հաջողություն։